հասկանում եմ, այսպես միջոցառում անելու հականացում, քանի որ ես այսիդերի Արմենշե Կոյանի 60-ամյակն է, ճիշտ 80-ն դա անցել է, բայց ամբողջ տարին համարում են Շեկոյանական։ Եվ հուսով եմ, որ կարծես կստանաք, եւ հուսով եմ, որ շարունակական կլինի մեր միջոցառումները, դուք էլ ներկա կլինեք եւ նաեւ կլինեն ավելի շատ մարդիկ։ Կարող եք գինից, ջրից եւ ինչ-որ բաներից ընդդեմ օգտվել, խնդրում եմ լուր մնացեք, բարեկամական խնդրանք, որպեսզի ձայնը հասնի, որտեղ միկրոֆոն չկա, այսքան բան։